Բարև բոլորին, բարի գալուստ իմ կարնիվոր ալիք, բարի գալուստ իմ կարնիվոր օրագիր։ Նախ սիրելիներս, շնորհակալություններս բոլոր բաժանորդագրվածներին ու ընդհանրապես հետևորդներին, արդեն 100-ն ենք, ուրախ եմ դրա համար, յուրաքանչյուրդ ինձ համար մեծ նշանակություն ունեք, բայց այնուամենայնիվ կխնդրեի, որ ովքեր դիտում են ու բաժանորդագրված չեն, բաժանորդագրվել ալիքին, շատանանք, կանալը ինքը առաջընթաց ունենա, հավատացեք, դա ինձ շատ պետք է, թե մոտիվացիայի համար, թե ընդհանուր առմամբ, իսկ ինձ թվում է, որ ձեզանից ոչինչ չի գնա, էդ էլ, ինչպես ասում են, բարության մի դրսևորում է, բաժանորդագրվեք, իհարկե, եթե դա նորից եմ ասում, հետաքրքիր է, եթե դիտում եք, իսկ գրեք մեկնաբանություններ, ասել եմ, որ միգուցե երկար բարակ մեկնաբանությանը չպատասխանեմ, բայց ընդհանուր առմամբ հաջորդիվ վիդեոյով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին ու մեկնաբանություններին, եթե իհարկե հարցեր կան։ Սիրելիներս, ուրեմն այնքան, երբ որ ալիքը սկսեցի ու բացի դա, երբ որ կարնիվոր դիետան սկսեցի, չէի պատկերացնում, սկիզբը իհարկե շատ դժվար էր, ամեն ինչը դժվարությամբ էր, բայց չէի պատկերացնում, որ հետո, երբ որ նայում եմ հետ, արդեն զգում եմ, որ դժվար պահերը անցել են, կարնիվորի այդ դժվար ադապտացիոն շրջանը անցել է, ու ինձ համար արդեն սովորական է դառել, նույնիսկ ընդհանուր առմամբ վիդեոյի դեպքում էլ, ասենք, սկզբնական շրջանում մի այլ ձևի ես, հետո արդեն կամաց, մի ժամանակ ես առաջին ամիսներին ամեն օր էի, գրեթե ամեն օր անում էի վիդեոները, հիմա էլ մտահաղացումները շատ են, բայց երբ որ ընդհանրապես կա այդպիսի բան, որ երբ որ մարդը այդպես արդյունքը չի տեսնում կամ լավ չի տեսնում իրեն արածի, մի քիչ ոնց որ մարդը կոտրվի ու չուզենա, որ ինքը առաջ շարժվի, այդ տիպի մարդկանց թվին պատկանում եմ ես, դիտումների սակավությունը, բաժանորդների այդ քչությունը մի քիչ ինձ թևաթափ է անում, բայց էլի եմ ասում, երբ որ ես նայում եմ այդպիսի կամ նմանատիպ կարնիվորի իհարկե մասին է խոսքը կամ կետո դիետայի, դե կետոն մի քիչ հարաբերական է, ասել է այնտեղ իրենք կարող է մի քիչ շատ, բայց կարնիվորցիների մոտ էլի եմ ասում, այնպես չի, որ իրենց հետևորդները, ես համեմատական կարգով եմ իհարկե ասում, այնպես չի, որ ավելի այդպես շատ են, ինչ քան մնացած մյուս թեկուզ և նիհարելու թեմային մարդկանց ալիքների, բաժանորդների կամ դիտումների քանակը, ինչևիցե կցանկանայի, որ ալիքը շատանար, էլի եմ ասում 100 հոգուց ու ընդհանրապես բոլոր հետևորդներից, գրանցված թե չգրանցված, շատ շնորհակալ եմ, ուղղակի զուտ
մոտիվացիայի, զուտ թևեր տալու, զուտ քո աշխատանքը, երբ որ անում ես արդյունքը տեսնելու առիթով պետք է ցանկալի, ոչ թե պետք է, այլ ցանկալի է դիտումներ եւ բաժանորդների թիվը շատ լինի, բայց ինչևէ ես էլի ու էլի ամեն անգամ շնորհակալ եմ իմ բոլոր հետևորդներից։ Կարնիվորի մասով ժողովուրդ այնքան արագ արդեն նորից եմ ասում, սկզբնական շրջանում այո դժվար էր։ Հիմա այնքան արագ անցնում, որ նույնիսկ չես կարոտում ինչ որ քո հին անցյալի սնունդին ու բացի այդ օրեստորե քեզ լավ զգալով, քեզ թեթև զգալով ասում ես Տեր Աստված, ես ինչու եմ այդքան շատ երկար ժամանակ ապրել սիրելի ուտելիքներով ու մի կույտ քրոնիկական ու չգիտեմ ինչ հիվանդությունների, թուլությունների հետ մեկտեղ։ Եթե ասել, որ կարնիվորում դու չես զգում ոչ մի բան, չէ, էդ էլ է հարաբերական ժողովուրդ ջան, ընդհանուր առմամբ մարդ կարող է տարբեր սննդակարգերում օրից է կախված, տրամադրությունից է կախված ու այնտեղ լիքը բաներ կան, կարող ես մի պահ քեզ լավ զգալ կամ մի պահ քեզ վատ զգալ, բայց երբ որ դնում ես նույն հարթության մեջ այս պահի վատ զգալը ու անցյալում վատ զգալու պահերը, ինքը սար ու ձորի տարբերություն ունի, տարբերությունը շատ մեծ է, նախ թեթևություն է, հետո ճնշումը, բարձր ճնշումը բոլորովին վերացել է, նույնիսկ իմ մոտ արդեն ցածր է, ես անհանգստանում եմ ցածրի համար, բայց դա էլ պատկերացնում եք, որ դա էլ ինքը կամաց կարգավորվում է, այնպես չի, որ այդպես էլ կմնա ու շատ բաներ եմ զգում, երբ որ սկզբից մի քիչ կարող էր ինձ վախեցնել, այդպես ասած, հիմա զգում եմ, որ դա էլ կամաց ինքը շտկվում է օրգանիզմը, մանավանդ իմ նման մարդկանց, ինսուլինի ռեզիստենտություն ունեցող մարդկանց մոտ, բարձր ինսուլինս, արդեն ինսուլինս էլ միգուցե արդեն կարգավորվում է, այդպես ինձ թվում է, որ ամեն ինչ ժամանակը տեղը կգցի, շուտով, շատ շուտով, որ մեկնա, այո, հոկտեմբերին արդեն կլեռանա 4-րդ ամիսը ու երբ որ այդպես մի ակնթարթ հետ եմ նայում, ինձ գիտեք ինչ է թվում, ինձ թվում է ես այդպես ամբողջ կյանքս էլ այդպես այդ սննդակարգով էլ ապրում եմ, հավատացեք, շատ հազվադեպ դեպք է լինում, որ ինչ որ մի բան, ինչ որ պահի մտքովս անցնի իմ սիրելի չկարելիների մասին մի պահ, բայց հետո ինքը անցնում գնում է, ու հա, այսօր մի հատ հետաքրքիր երազ եմ տեսել, երազիս մեջ այդպես խախտում չէի արել, ուղղակի երազիս մեջ տեսել էի, որ բանջարեղեններ եմ ուտում, պամիդոր, երևի միակ բանը, որ պամիդորն եմ այդպես լավ տպավորվել հիշում եմ, միգուցե շատ սիրելուց է, չգիտեմ, էդ էլ ու էլ ինչ որ մի բաներ ուտում էի, ասում էի այդպես դե լավ ոչինչ, վաղը էլ չեմ ուտի, դա երազիս մեջն էի ասում, վաղը դա ես չեմ ուտի, ամեն ինչ կանցնի, հետո հիշում եմ երազիս մեջ, ես դա կերել պրծել էի ու փոշմանել էի ու էլ ինչ որ մի բան էի կերել, չեմ հիշում, ու այնքան էի փոշմանել լալու աստիճան, այդպես սիրտս լցված, ու գիտեք ինչն էր հետաքրքիր, երբ որ արթնացա ու զգացի, որ դա երազ էր, մի տեսակ ինձ թեթևություն զգացի,
ինչ լավ է երազը, ես խախտումներ չեմ արել ու ամեն ինչ լավ է։ Փաստորեն երկար ժամանակ ես այդպիսի երազներ չէի տեսել ինչ որ ուտելիքի հետ կապված կամ չգիտեմ ինչ, այսպես մի փոքր երազիս մասին։ Կարնիվորի մասին, ժողովուրդ ջան, էլի կաղանոր մարդիկ կան, հետևորդներ կան, ուղղակի նայում են ու չեն հասկանում ինչի մասին է, դրանց համար ասեմ, կարնիվորը կենդանական ծագման սննդակարգ է, ցանկալի է, որ լինի մսեղենը, լինի կենդանական ճարպերը, լինեն կարագ, կենդանական ճարպեր, լինի ձուկ, տարբեր, այնտեղ ծովամթերքներ, ճիշտ է Հայաստանում այդպես տարածված չէ, բայց ուրիշ տեղեր կրիվետկաներ, ծովամթերքներ, տարբեր, ինչ կցանկանաք, ով ինչ սիրում է, ով ինչ ուտում է, բոլորովին հարց չկա։ Կաթնամթերքներ կարնիվորում, բացի ցանկալի որ կաթը չլինի, բնականաբար կաթը իրեն մեջ լակտոզա է պարունակում, այսինքն կաթնային շաքար, դա մեզ պետք չի, իսկ արդեն պանիրների տեսքով, յոգուրտների տեսքով, սմետանի տեսքով կարող եք, բայց այնտեղ էլ բաներ կան, դե իդեպ ով ինչ հիվանդություններ ունի, բաներ կան, որ իրոք կաթնայինն էլ չի թույլատրվում, ինչու ես չեմ ուտում, ուզում եմ քաշս արագի մեջ գցել, դրա համար ես չեմ օգտվում, թե չէ, ինչպես ասում են, մեծ հաճույքով կօգտվեի պանրից էլ, իհարկե ճիշտը հնեցված պանիրն է, այդպես են պինդ պանիրները օգտագործելը, ինչևէ, ովքեր խնդիր չունեն, ինչ որ լակտոզայի, ինչ որ չգիտեմ ինչի խնդիր չունեն, կարող են օգտագործել սերուցքը, եթե իհարկե դա շաքարով էս պետական մեր Հայաստանում, չգիտեմ արդյոք կա, բայց մեր շրջանում ես տեսել եմ, որ հենց ինքը մաքուր բարձր յուղայնությամբ սերուցք չկա, իսկ եթե կա կրեմների համար են, բայց ես ժամանակին երբ որ հատուկ կրեմների համար անում էի, զգում էի, որ իրենք քաղցր են, իրանց մեջ շաքար կա ավելացրած, այնպես որ դա պետք չէ, շատ բաների է օգնում, քաշը գցելուն, լավ քաշը մի կողմ թողենք, միգուցե ինչ որ մեկին քաշը դա չի էլ հուզում, քաշը պետք էլ չի, շատ քրոնիկական հիվանդություններին, դիաբետիկներին, երկրորդ տեսակի նախադիաբետներին, տարբեր քրոնիկական հիվանդությունների, ստամոքսի հետ կապված, նույնիսկ են բարդ կրոն ասած բաները, մաշկային, տարբեր քրոնիկ հիվանդությունների համար լավ է, բոլոր առումներով, եթե ովքեր հետաքրքրվում են, եթե դուք ընդհանուր առմամբ YouTube-ով կամ Google-ով, ինչ որ մի բանով էլ մանգակ կգտնեք աղբյուրները, այդպես թե ինչի ու ինչերի համար է շատ լավ կարնիվոր դիետան ու կետո դիետան, ինքներդ էլ կհասկանաք, կարելի է փորձել, ես կետոից հետո եմ ժամանակին կետո դիետա օգտագործել եմ, կետոյով եմ սնվել, նրանից էլ եմ գոհ, չհաշված այնտեղ մի փոքր նյուանսներ կան, ընդհանուր առմամբ, եթե ով հնարավորություն ունի, եթե նույնիսկ գիտեք ինչ, այդպիսի մի բան կա, մենք էլ ենք շատ երիտասարդ եղել, երիտասարդ տարիքում այնպես ոչ մեկիս էլ հետաքրքիր չի, բացի ասենք, ես ինձ եմ հիշում, ես ինչքան ինձ հիշում եմ, ես դիետաներ եմ պահել, բայց այն ժամանակ ինձ հետաքրքիր չէր ընդհանրապես առողջության ասվածը, ինձ հետաքրքիր էր ես նիհար էի ու ինչ ճանապարհով, կոպիտ ասած երևի կփաստեն բոլոր
չաղ մարդիկ, այն որ վերցնես կացինով կտրես կեսանես, դրան էլ կարող է համաձայն լինեն, միայն թե ինչ ճանապարհով ուզում է, դա չլինի զուտ վիզուալ էսթետիկ տեսքի համար, բայց արդեն երբ որ մի քիչ մեծանում ես, հասկանում ես, որ էսթետիկ տեսքից բացի ամենագլխավոր բանը մարդու առողջությունն է, երբ որ արդեն ավելնորդ քաշը խանգարում է մարդու առողջությանը։ Իդեպ այսօր կառնիվորցիներից ես մի բան լսեցի շորտսերում, ասում էին, իսկ ինչու է ձեզ թվում, որ նիհար մարդը առողջ է, նիհար մարդը սրտի խնդիր չունի, դիաբետիկ չէ ու տարբեր քրոնիկական հիվանդություններ չունի ու մնացած լիքը այնտեղ բաներ, էլի իհարկե ով է մեղավոր, այնտեղ մարդու գալիս է արդեն մարդու տարբեր օրգանիզմներից, մեկը իմունիտետն է թույլ, մեկին մետաբոլիզմը ուրիշ ձևի է ընթանում, այ մեկը կարող է ուտի չուտի, էլի նույն վատ բաները ուտի չչաղանա, բայց դրանի հետ զուգահեռաբար ունենա նույն խնդիրները, ինչ ունեն, ասենք, չաղերը կամ ոչ չաղերը, դա կապ չունի, բայց այնուամենայնիվ մերը մի քիչ ուրիշ է, ես ինձանով եմ դա հաշվում, նույնիսկ մեր նման մարդիկ, ես ինձ միշտ կատակ եմ անում, ինչպես ասում են, ինքնաէռոնիայով եմ զբաղվում, ասում եմ, եթե նույնիսկ ես մատս փուշ մտնի, գնամ պոլիկլինիկայի դուռը բացեմ, ինձ պետք է տեսնեն, ասեն քաշդ գցի, դա բնականաբար է, ու փաստորեն չէ, նիհարներն էլ նույն այդ հիվանդություններից ունեն, այնպես չի, որ կառնիվորը դիետան մենակ նիհարելու համար է, եթե ինչ-որ մեկը ունի խնդիրներ, կարող եք փորձել, ուղղակի զուտ տարբերությունը զգալու համար, եթե ինչ-որ մեկը ցանկություն ունի, դա ընդհանրապես ոչ ագիտացիա է, ոչ չգիտեմ ինչ է, էս արեք, այն արեք, չէ, ուղղակի երբ որ ես ինքս եմ լսել ու ամեն օր եմ լսում, ու ամեն օր նոր բաներ եմ լսում, ու ամեն օր նոր ռուսական, ռուսախոս YouTube-ներում նորանոր բլոգերների եմ տեսնում կառնիվորցիների, մի կողմից ուրախանում եմ, անգլերենի ահագին, անգլերեն լեզվով Ամերիկայից է կամ չգիտեմ որտեղից է, այ այնքան կուզենայի, երևի մեկ մտածում եմ կարելի է անգլերեն սովորել այս տարիքում, որովհետև այդ թեմայում անգլերեն ահագին բաներ կան, ահագին մատերիալներ կան լսելու, տեսնելու, կարդալու, ինչը ավելի շատ բան կիմանաս, ինչը ավելի, որովհետև հայկականում գիտեմ չկա, չեմ էլ տեսել, այդ պետք է կոնկրետ էլի նորից Google-ով կամ ինչ-որ մեկով հարցեր տաս, պատասխանները ստանաս, բայց ընդհանուր թեմայով հայկական այդպես չկա, իմ կարծիքով չկա, ինչ-որ մեկին եթե պետք է փորձեք, դա վատ բան չի բերում, հետո անկախ քեզանից դու սկսում ես քո օրգանիզմին ծանոթանալ, ես կետոյից հետո, կետո դիետայից հետո սկսեցի իմ օրգանիզմին ծանոթանալ ու կամաց հասկանալ, որ այն ինչ մենք սիրում ենք ուտում ենք, դա չի նշանակում, եթե դա մարսվեց գնաց, ուրեմն 100%-ով դա քո օրգանիզմին պետք է, դա էլ ժամանակի ընթացքում դա էլ կարող է մի օր, երկու օր մարսվի գնա ու հանկարծ կանգնի,
Դա չի էականը, ուղղակի կամաց դու ծանոթանում ես քո օրգանիզմին, այս սնունդը ուտելուց ինչպես ես քեզ զգում, դա ինչպես ես մարսում, նա ինչպես ես մարսում, այսա կերար ինչ զգացողություն է, նա կերար ինչ զգացողություն, այնտեղ մի քիչ ավելացնում ես, մի քիչ պակասացնում ես ու բանից պարզվում է, որ կամաց քո օրգանիզմին ծանոթացնում ես, հիմա ասել, թե ես այդպես 100%-ով իմ օրգանիզմը գիտեմ, չէ, բայց էլի գիտեմ այս անելուց ինչ կլինի կամ նա անելուց նորից ինչ կլինի։ Քաշը քիչ է գնում, այս ամիս վաբշե քիչ է գնացել 2 կիլոգրամ, բայց ուշադրություն էլ չեմ էլ ուզում դարձնել, մենակ ուզում եմ մի անգամ կշռվել ամսի 1-ին ու ինձ թվում է 1-ից 1 կշռվեմ, եթե 1-ին կշռվեմ, քանակը իհարկե կասեմ, եթե մինուս լինի ու այդպես 1-ից 1 կանեմ այդպես ամսի 1-ից մինչև 1-ը կշռվելու օրերը։ Իսկ ընդհանուր առմամբ, այո, շատերն են, այն պատկերացրեք, այն շատ նիհարած քաշով մարդիկ էլ ասում են, ընդհանրապես պետք չէ կշեռքին, կշեռքից օգտվել, ինչպես ասում են, դու քո գործը արա ու անցի առաջ, մեկ է դու շորերով ես զգալու, քեզանով ես զգալու, քո թեթևությունը անպայման շորերից երևում է, հիմա կշեռքը այսօր 15-ին մինուս 2 կիլոգրամ է ցույց տվել, հավատացեք այդ մինուս 2 կիլոգրամը հիմա այնքան թիվը փոքր է ինձ համար, բայց երբ որ արդեն ես զգում եմ ահավոր ազատություն իմ այն շորերին, որ բոլորովին հագուշ չէին եղնում կամ շատ քիփ էին, կպած էին մարմնիս, հիմա դրանք նորմալ են, ես չեմ կարող մենակ կշեռքով, ինչպես ասում են, առաջնորդվել։ Այսօր այսպես խառը այդպես ասեցի վիդեոն համ շնորհակալությունները, համ կարնիվորի մասին ու այսօրվա սննդակարգս ու 3 ոնց որ ասում է այս 2 օրը իմ մոտ հավի օր է, եղել է հավ 3 էլ, այսօր էլ մի քանի օր ձու կար, բայց 3 ու այսօր ձու էլ չկա, այդպես հիմա ոնց որ այս 2 օրը հավի միսն է ու կապ չունի, էլ եմ ասում, դա ֆինանսի հետ է կապված, եթե բուն կարնիվոր ես ուզում, իրոք այն որ ամեն ինչը տեղը տեղին է գալի, այն որ ամեն ինչը ճիշտ է ու այն որ իրոք ես էլ եմ փորձել, իհարկե այնտեղ արդեն տավարի միս, որոճացող տարբեր, թեկուզ ոչխարի միս, այնտեղ դրանք ամենալավ մսի տեսակներն են, ամենալավ արդյունքն են տալիս, զգացողությունը եւ այլ, բայց ինչպես ասում են, ամեն մարդ իրեն վերմակի չափևոտ կմեկնում, հնարավորություններս չի հերիքում, ես չեմ կարող այդպես դնել ու սնվել, ոչինչ թող քիչ լինի, կարևորը որ ես չունեմ ոչ ճնշում, ոչ գլխացավ, քաշն էլ կամաց գնում է, դեռ գոհ եմ, շնորհակալ եմ, շատ լավ է, ամեն ինչ դեռ լավ է, այսպես, այս կարնիվորի մասին այդքան, ախր ամեն օր ինչքան կարելի է լսել, ես այդպես անընդհատ լսում եմ, անընդհատ մի կողմից ոգևորվում եմ, հասկանում եմ, որ շատ բաներ, երբ որ իրենք ասում են, հավատացեք իրենց ասածների երևի 50%-ից ավելը իմ մոտ ես էլ եմ դա զգում ու ես ուրախանում եմ, մենակ ես ինձ մոտ մի մինուս կա, դա էլ ընթացքում կշտկեմ, բայց մի քիչ էլ թեթևանալուց հետո, որ արդեն կարելի է կամաց մի քանի կիլոգրամ թեթևանալուց հետո արդեն անցնել նույնիսկ զբաղվել ֆիզիկական ակտիվություն մտցնել,
չգիտեմ, թե քայլելու տեսքով, թե ինչ-որ թեթև վարժանքներ անելու տեսքով, դա էլ պետք է մտցնել, դա էլ շատ կարևոր է։ Էլի ու էլի շնորհակալություն բոլորից, կցանկանայի, որ 100-ը դառնար 1000 հետևորդները, շատ շնորհակալ եմ բոլոր հետևորդներից, եթե իհարկե ձեզ համար դժվարություն չէ, բաժանորդագրվեք ալիքին, տարածեք, հավատացեք, ես շատ շոյված կլինեմ, ցտեսություն, մինչ հաջորդ վիդեո։